Մարդասպան, մարդակեր, արնախում եւ սրբապիղծ կլանի սանն էլ իրանց նման պետք ա լինի։ Եկեղեցում վարչապետին հարվածելու փորձի դրվագը իր բնույթով հստակորեն արձագանքում ա կամ արձանագրում ա, թե ինչի մասին է այս արնախումների կլանը։ Հստակորեն արձանագրում ա, որ նույնիսկ ընդդիմություն լինելով, այս կլանը չի հրաժարվում նույնիսկ եկեղեցու ներսում բռնություն գործադրելու փորձից։ Հիմա ուղղակի մի պահ պատկերացրեք, թե արյան ինչ գետեր կհոսեն Երևանի փողոցներով, եթե հանկարծ այս մարդակեր արնախումների ու սրբապիղծների կլանը հետ գա Հայաստանում իշխանության։ Լավ լուրն այն է, սակայն, որ Աստծո կամոք նման բան Հայաստանում երբեք չի լինելու, եւ արնախումները ու սրբապիղծները մերժված են մնալու ժողովրդի կողմից։